Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Վլադիմիր Պուտինի հետ, քննարկվել է Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում շարունակվող ճգնաժամը։ Վարչապետը կարևորել է ռուսական խաղաղապահ առաքելության կողմից հետևողական քայլերի իրականացումը։ Քննարկվել են նաև Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի առաջնորդների բոլոր եռակողմ հայտարարությունների իրականացման, այդ թվում տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակմանը վերաբերող հարցեր։ Մտքեր են փոխանակվել նաև հայ-ռուսական հարաբերություններով դրանցում տեղի ունեցող այլ զարգացումների շուրջ։ Փաշինյանը ընդունել է Միացյալ Նահանգների առևտրի դեպարտամենտի գլոբալ շուկաների հարցերով փոխքարտուղարին։ Վարչապետը ընդգծել է հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության օրակարգի շուրջ ակտիվ երկխոսության և համատեղ ծրագրերին լայնման կարևորությունը, նշել, որ երկկողմ հարաբերությունները կրում են դինամիկ զարգացման բնույթ։ Փոխքարտուղարը արդյունավետ է գնահատել Երևանում անցկացված հայ-ամերիկյան ռազմավարական երկխոսության նիստը և նշել Միացյալ Նահանգների շահագրգռվածությունը երկու երկրների միջև կոմերցիոն կապերի խորացման և տարբեր ոլորտներում փոխգործակցության խթանման հարցում։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ևս ընդունել է Միացյալ Նահանգների առևտրի դեպարտամենտի գլոբալ շուկաների հարցերով փոխքարտուղարին, քննարկվել են երկկողմ ներդրումների գործարար միջավայրի բարելավման, բարձր տեխնոլոգիաների և էներգետիկայի ոլորտում արկա համագործակցության հեռանկարները։ Հայաստանի Միացյալ Նահանգներ ռազմավարական երկխոսության շրջանակներում արտաքին գործերի նախարարի տեղակալի և Միացյալ Նահանգների առևտրի քարտուղարի գլոբալ շուկաների գծով տեղակալի համանախագահությամբ տեղի ունեցել տնտեսության և էներգետիկայի հարցերով աշխատանքային խմբի հանդիպումը։ Անդրադարձ է կատարվել առևտրի ներդրումների, էներգետիկայի և բարձր տեխնոլոգիաների ոլորտներում համագործակցության խորացման հնարավորություններին, գործարար միջավայրի բարելավմանը, համատեղ ծրագրերի իրականացմանը։ Հայաստանը այցելել Եվրոպայում Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի հրամանատարության շտաբի պետի տեղակալ վարժանքների և պատրաստության գծով վարչության պետ բրիգադի գեներալ Պատրիկ Էլիսի գլխավորած պատվիրակությունը։ Հայաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչների հետ բրիգադի գեներալը քննարկել է անձնակազմի պատրաստության համատեղ վարժանքների անցկացման փորձև գիտելիքների փոխանակման հնարավորությունները։ Եվրոպայում Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի հրամանատարության պատվիրակությունը այցելել է ուսումնական զորամասեր պաշտպանության նախարարության խաղապահ բրիգադի զար ուսումնական կենտրոն։ Պաշտպանության նախարարությունից հայտնել են, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը այն մասին, թե իբր Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները այսօր ժամը 13:20-ից 13:45-ի սահմաններում կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ հերթական ապատեղեկատվությունն է։ Կարմիր խաչի միջնորդությամբ ծանր հիվանդություններ ունեցող 12 քաղաքացի այսօր Արցախից տեղափոխվել է Հայաստանի բժշկական հաստատություններ, 9 բուժված մարդ ուղեկցողների հետ վերադարձել է Արցախ։ Արցախում 7 երեխա է գտնվում նորացնային և վերակենդանացման բաժանմունքում, 9 չափասևս վերակենդանացման բաժանմունքում է, նրանցից 3-ը ծայրահեղ ծանր։ Մինչ այսօր Կարմիր խաչի միջնորդությամբ Արցախից Հայաստան տեղափոխվել է ընդհանուր 276 հիվանդ։ Կիպրոսի խորհրդարանը Ադրբեջանին դատապարտող բանաձև ընդունել։ Այդ մասին հայտնել է հայդատի Կիպրոսի հանձնախումբը։ Բանաձևում նկատի է առնվել Լաչինի Միջանցքի փակումը և Հայաստանի նկատմամբ ադրբեջանական շարունակական սադրանքները։ Բանաձևը քննարկվել է ապրիլի 6-ին խորհրդարանի լիագումար նիստում և ընդունվել միաձայն։ Բանաձևը Ադրբեջանին դատապարտելուն զուգահեռ հորդորում է անհապաղ բացել միջանցքը։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովը երկրորդ օրն է Թուրքիայում է հանդիպումների ընդգրկուն օրակարգով, այդ օրակարգում է նաև Արցախի հարցը և ընդհանրապես հարավային Կովկասում իրավիճակի կարգավորումը։ Սերգեյ Լավրովի Անկարայից առաջին մասում Ռուսաստանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարները հանդիպեցին առավել թեթև օրակարգով ու ձևաչափով ընթրիքի սեղանի շուրջ, լուրջ հարցերով բանակցությունները թողնելով այսօրվան։ Նույնիսկ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան գրառում էր արել, ասելով, որ այսօր ընթրիք վաղը բանակցություն էր։ Այսօր արդեն Սերգեյ Լավրովն ու Մևլութ Չավուշօղլուն հանդիպեցին աշխատանքային բանակցությունների ձևաչափում։ Հայաստանի տեսանկյունից առավել ուշագրավը Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակի և ընդհանրապես
հարավային Կովկասին վերաբերող հատվածն է։ Դեռ նախորդին Ռուսաստանի տարածած մամուլի հաղորդագրությունում նշված էր, որ պլանավորվում է մանրամասն մշակել Անդրկովկասում համագործակցությունը խորացնելու հարցերը։ Այդ թվում Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների վերականգնում, կոմունիկացիաների եւ տրանսպորտային հաղորդակցության շրջափակում, տարածաշրջանի հետ կոնֆլիկտային վերականգնում։ Լրատվամիջոցների տվյալներով նախարարների քննարկման օրակարգում դրված էր նաև այսպես կոչված 3 գումարած 3 ձևաչափը։ Իսկ ընդհանուր առմամբ հարցերի օրակարգը շատ լայն է՝ Ուկրաինայից մինչև հացահատիկի գործարք, էներգետիկայից մինչև միջազգային այլ հարցեր։ Այդ ամենի մասին փակդերների հետևում անցկացված զրույցը նախարարները ամփոփում են մամուլի ասուլիսում։ Ողջունում ենք մեր աջակցության մեկնարկած հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման տարածաշրջանում տրանսպորտային եւ կոմունիկացիոն ուղիների ապահովջապակման եւ իհարկե հարավային Կովկասի հետ կոնֆլիկտային վերականգնման գործընթացները։ Ինչպես գիտեք, այս բոլոր հարցերով երկակողմ պայմանավորվածություններ են ձեռք բերվել Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի Դաշնության ղեկավարների միջեւ։ Այդ պայմանավորվածությունները շարունակում են մնալ աշխատանքի շարունակման հիմք։ Լիահույս ենք, որ արտատարածաշրջանային գործընկերներից որոշները չեն խանգարի այս գործընթացներին եւ կողմերին կմղեն դեպի այդ պայմանավորվածություններ կողմնորոշման։ Մենք քննարկել ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցերը։ Կողմ ենք երկու երկրների միջև խաղաղության պայմանագրի շուտափույթ կնքմանը։ Կշարունակ ենք խորհրդակցություններն այդ հարցի շուրջ, այդ թվում Ռուսաստանի հետ։ Քննարկման սեղանին գտնվող հարցերի շրջանակում են նաև էներգետիկան, Ուկրաինայում տիրող իրավիճակը, հացահատիկի գործարքի իրականացումը, Սիրիան եւ այլ թեմաներ։ Թուրքական կողմը ձգտում է ուկրաինական նավահանգիստներից հացահատիկի արտահանումը երկարաձգել 120 օրով։ Այդ գործարքը ձեռք էր բերվել Թուրքիայի եւ ՄԱԿ-ի միջնորդությամբ։ Ռուսական կողմն ասել էր, որ 60 օրով կերկարաձգի այն, որպես բարի կամքի դրսևորում։ Ռուս-ուկրաինական պատերազմի շուրջ ստեղծված քննարկման ընթացքում էլ գերակայողն այն հարցն է, թե որոնք են խաղաղ կարգավորման սկզբունքներն ու ճանապարհները։ Ինչը հնարավոր է բացառապես այն պայմանով, որ Կիևը հաշվի առնի ռուսական շահերն ու մտահոգությունները։ Թուրքիան փորձում է ամեն կերպ կարևորել իր դերակատարումը։ Թուրքիան կշարունակի իր ջանքերը Ուկրաինայում իրավիճակի կարգավորման համար։ Անհանգստացած է մգարնանը հնարավոր էսկալացիայով։ Դեռ ավելի վաղ տարածված հաղորդագրությունում նշված էր, որ նախարարները անդրադառնալու են համատեղ ռազմավարական ծրագրերին, ինչպիսիք են թուրքական հոսք գազատարի շահագործումը, ԱԿՈՒ ատոմակայանի շինարարության ընթացքը։ Ապրիլի վերջին նախատեսված է միջուկային վառելիքի տեղափոխում այդ ատոմակայանի առաջին էներգաբլոկ։ Հիշեցնենք, որ ԱԿՈՒ ատոմակայանը Թուրքիայում կառուցում է Ռուսաստանը։ Քրիստինա Լագուլյան, Հորիզոն։ Պաշտոնական Բաքուն կրկին Հայաստանին է մեղադրել Արցախ ՅՈՒՆԵՍԿՕ-ի տեսչական այցին խանգարելու մեջ։ Ադրբեջանի արտգործնախարարը պնդում է, թե իր երկիրը մոնիտորինգային խմբի այցին դեմ չէ, մինչդեռ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարները բազմիցս հայտարարել են, որ հենց Ադրբեջանն է խոչընդոտողը։ Թեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, ինչու է կրկին այս թեման ակտուալ դարձել։ Այսօր Բաքվում սկսել է իր աշխատանքը Թուրքական պետությունների ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային պատասխանատուների 9-րդ հանդիպումը, եւ ահա այդ հանդիպմանը ունեցած ելույթում Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը կրկին բարձրացրել է այդ թեման, հայտարարելով, որ Ադրբեջանը պատրաստ է ընդունել ՅՈՒՆԵՍԿՕ-ի տեսչական խմբի անդամներին, իսկ Հայաստանը խոչընդոտում է այդ խմբի ուղևորությանը։ Մի բան, ինչը այսինքն լրիվ հակառակն է իրականությանը։ Արդեն 2 տարի է, ինչ ՅՈՒՆԵՍԿՕ-ի քարտուղարությունը պահանջում է եւ փորձում է արտոնություն ստանալ Ադրբեջանի իշխանություններից Արցախ տեսչական խումբ ուղարկելու եւ հնարավորություն տալուն, եւ փաստորեն չի ստանում Ադրբեջանի իշխանությունների համապատասխան թույլտվությունը։ Տեղեկություն կար, որ դեռևս 2021-ի դեկտեմբերի 21-ին պետք է կայանար այդ տեսչական այցը, սակայն ադրբեջանական կողմը հայտարարել էր, որ քանի որ լեռներում ջուն է, ավելի լավ է գառնանը այդ այցը կազմակերպել։ Գարունը եկա, երկու գարուն փոխարինեցին իրար, այսինքն այդ այցը այդպես էլ չկայացավ։ Պարզվում է, որ Ադրբեջանը նախապայմաններ է դրել, մասնավորապես պահանջում է այդպիսի ձևաչափ այդ այցելության, որը անընդունելի է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարության համար։ Ընդ որում ՅՈՒՆԵՍԿՕ-ն հաստատել է պաշտոնապես, որ հենց Ադրբեջանն է խոչընդոտում այդ մոնիտորինգային խմբի ժամանմանը։ Այդ մասին է հայտարարել մասնավորապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենի տեղակալ Էռնեստո Ատոննեն։ Նա ասել է, որ Բաքուն է խոչընդոտում այդ այցին։ Նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարությունը անպատասխանատու չի թողել այն, որ
Ադրբեջանի մշակույթի նախարարությունը հատուկ խումբ է ձևավորել Արցախի հայկական հուշարձանները աֆղանացնելու նպատակով։ Դրան նույնպես արձագանք եղավ։ Եվ դրան հետևեց Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունն այն մասին, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի քարտուղարության քայլերը չեն համապատասխանում Ադրբեջանի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջև բարեկամական հարաբերությունների ոգուն։ Իսկ Ադրբեջանի մշակույթի նախարար Անար Քերիմովը հայտարարել էր, որ Բաքվում հիասթափված են ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարության որոշ քայլերի կապակցությամբ։ Դրանից հետո ադրբեջանական մամուլը սկսեց զանգվածային արշավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր քարտուղար Օդրի Օզուլեի դեմ, որին մեղադրում էին, թե իբր նա Բաքվի իշխանությունների հետ փորձում է խոսել վերջնագիրների լեզվով։ Արդյոմ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ այսքան հակասություններից հետո ինչու են Բաքվում վստահ, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն իրենց թելադրանքով է գործելու։ Բանն այն է, որ Ադրբեջանը ժամանակին ահռելի գումարներ է ծախսել ՅՈՒՆԵՍԿՕ-ին վերահսկողության տակ առնելու նպատակով, համենայն դեպս այդպիսի հույսեր փայփայելով։ Մի շարք շատ թանկ նախագծեր է ֆինանսավորել, որը ՅՈՒՆԵՍԿՕ-ն իրականացրել է արևմտյան Եվրոպայում, այլ տարածաշրջաններում։ Եվ այդքան մեծ էին այդ ծախսված գումարները, որ Բաքվում վստահ էին, որ իրավունք ունեն ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն առաջադրելու, և վստահ էին, որ Փոլադ Բյուլբյուլողլին հաղթելու է ընտրություններում։ Բայց նա բարեբախտաբար տապալվեց, և նրա փոխարեն Ֆրանսիայի ներկայացուցիչը ընտրվեց։ Ադրբեջանական իշխանամամետ մամուլը չէր թաքցնում զայրույթը։ Հետաքրքիր է, թե այդ կապակցությամբ ինչ էր գրում Ադրբեջանի նախագահի աշխատակազմին շատ մոտ կանգնած Հաքին Ազ Պարբերականը, բառացիորեն է մեջբերում։ Ադրբեջանը ֆինանսավորվում էր լայնամասշտաբ նախագծեր Վատիկանում, իտալացիները, ֆրանսիացիները Ստրասբուրգում շնորհակալ էին Բաքվին իրենց ժառանգությունը պահպանելու համար, իսկ փոխարենը Ադրբեջանը ՅՈՒՆԵՍԿՕ-ից ոչինչ չստացան։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարությունը ընտրեց ցինիկ մոտեցում, փող Բաքվից վերցնում էր, բայց ոչինչ դրա դիմաց չէր տալիս։ Այսինքն Բաքվում խոստովանում են, որ իրենց տվածը դա կաշառք էր, իսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարները միամտաբար կարծում էին, որ դա այսպես բարի կամքի դրսևորում էր և այսպես բարեգործություն էր իրենց կողմից։ Դե երբ պարզվեց, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն դա որպես կաշառք չի ընդունել, ադրբեջանցիները համապատասխան կեցվածք ստանձնեցին, և Մեհրիբան Ալիևան, որը ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարի կամքի դեսպան էր, հայտարարեց, որ հրաժարվում է իր այդ պաշտոնից ի բողոք ՅՈՒՆԵՍԿՕ-ի հայամետ, ինչպես իրենք են անվանում, գործունեությանը։ Դվացի այդ, դա նաև դեմարշ էր Ֆրանսիայի դեմ, որի քաղաքացի է գլխավոր քարտուղար Օզուլեն։ Իդեպ դա տեղի ունեցավ հենց այն օրը, երբ Ֆրանսիայի սենատում քննարկվում էր Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ ենթադրող հայտնի բանաձևը։ Բայց այս բոլոր հիրադարձություններից հետո էլ Ադրբեջանը փորձում է ազդել ՅՈՒՆԵՍԿՕ-ի վրա։ Այո, Ադրբեջանը փորձում է աշխատել կոնկրետ առանձին վերցված երկրների հետ, ընդ որում մանր փոքր երկրների հետ, ֆրանսիական կամ օվկիանիայի երկրների հետ, փորձելով ձայներ շահել։ Ահա այս ապրիլի 4-ին օրինակ Բաքվում կայացավ Ադրբեջանի կողմից կազմակերպված Աֆրիկյան 4 երկրների ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային պատասխանատուների կոնֆերանս։ Դա ընդամենը փորձ էր Աֆրիկյան այդ փոքր երկրների ներկայացուցիչներին Բաքու հրավիրել, իրենց 5 աստղանի շքեղ հյուրանոցներում հյուրընկալել և խավիար հյուրասիրել։ Այդպիսի փորձը Ադրբեջանում իհարկե ունեն։ Իսկապես փոքր երկրներ են, ինչպիսին են Բենինը, Տոգոն, Բուրկինա Ֆասոն, Ջիբուտին, Գաբոնը, այսինքն իրենց հեշտ է գրավել և այսպես շահագրգռել, բայց այդ երկրները նույն ձայնը ունեն ՅՈՒՆԵՍԿՕ-ում, ինչ նույն օրինակ Ֆրանսիան կամ Միացյալ Նահանգները կամ Չինաստանը։ Այսինքն Ադրբեջանը փորձում է մանր երկրների, փոքր երկրների հետ աշխատելով հասնել իր ուզած նպատակին։ Եվ պարզ է, որ Ալիևը շատ լուրջ մտավախություններ ունի, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի խումբը չհայտնվի Ադրբեջանը։ Դե եթե խոչընդոտում է այդ խմբի ժամանմանը, ուրեմն իսկապես թաքցնելու բան ունի։
Հայաստանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատասխանատուները բոլոր զեկույցները ներկայացրել են եւ իրականությունը ներկայացրել են ՅՈՒՆԵՍԿՕ-ին, այդ փաստաթղթերից երևում է, որ Ադրբեջանի կողմից վերահսկվող Արցախի տարածքներում իրական ոչնչացման վտանգի առջև են հայտնվել 2000 հայկական հուշարձաններ, նրանց մի մասը արդեն ոչնչացվել են, մյուս մասը փորձում են որպես աֆղանական ներկայացնել կամ վերափոխել կամ ջնջել հայկական գրությունները։ Եվ եթե այդ տեսչական խումբը ժամանի Արցախ եւ համոզվի, որ այդ ամենը համապատասխանում է իրականությանը, Ադրբեջանը լրջագույն խնդիրների առջև կարող է հայտնվել, ընդհուպ մինչև որոշակի պատժամիջոցների կիրառմանը ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից։ Շնորհակալություն Արցախ։ Ավարտվեց Հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադարից հետո կվերադառնանք նոր լուրերով։ Շարունակենք լրատվությունը։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը այցելել է Վերին Լարսի անցակետ, ծանոթացել մաքսային գործընթացների իրականացման, անցակետի հնարավորություններին և դրանց ընդլայնման նպատակով իրականացվող աշխատանքներին։ Սանոսյանը հանդիպել է հայ վարորդների հետ, քննարկել խնդիրներ, նշվել է, որ Կազմբեկի թունելի կառուցումը կնպաստի երթևեկության բարելավմանը, բեռնափոխադրումների իրականացմանը, իսկ անցակետի թողունակության ավելացումը կնպաստի մաքսային գործառնությունների արդյունավետ և արագ իրականացմանը։
Երևանում անցկացվել է Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների մաքսային ծառայությունների միավորված կոլեգիայի նիստը, որին մասնակցել են Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի մաքսային ծառայությունների պատվիրակությունները, ինչպես նաև Եվրասիական տնտեսական հանձնաժողովի պատվիրակությունը։ Իսկ ընթացքում ստորագրվել է 22 որոշում։ Ատեստավորումը հիմնականում երկու նպատակ է հետապնդում՝ ստուգել տվյալ պաշտոնին անձի համապատասխանության հարցը եւ նաեւ դրա արդեն հաշվառմամբ ըստ էության հավելավճար հաշվարկել համապատասխան, որը կգա օգնելու բարձրացնելու մեր ծառայողների սոցիալական երաշխիքների փաթեթը, դրանց շրջանակը եւ ըստ այդմ կնպաստի նաեւ փրկարար ծառայությունում միայն որակյալ, բանիմաց եւ բարեվարք կադրեր թողնելու մեր քաղաքականության հստակ իրականացմանը։ Նշեմ, որ փրկարար ծառայության բոլոր խումբ պաշտոններն ըստ էության ենթարկվելու են ատեստավորման, թե բարձրագույն, թե գլխավոր, թե ավագ, միջին եւ կրտսեր պաշտոններ զբաղեցնող անձինք։ Ըստ էության բացառություն է նախատեսված միայն ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայում ծառայություն իրականացող փրկարար ծառայողների համար, որովհետեւ ինչպես ոստիկանության կրթահամալիրի դեպքում, այնպես էլ այս ակադեմիայի դեպքում մենք հարցը թողել ենք ընդհանուր կրթահամալիր պոակի կարգավորման տրամաբանության մեջ, որպեսզի որպես ուսումնական հաստատություն հասկանանք մեր ծառայողների կամ պուակի այլ աշխատակիցների աշխատավարձային ընդհանուր քաղաքականությունը եւ չխառնենք սա բուն փրկարարական ծառայություն իրականացնող մեր ծառայողների աշխատավարձային քաղաքականությանը։ Նշեմ, որ ինչպես ոստիկանության ծառայողների դեպքում, այնպես էլ այս դեպքում մեր փրկարար ծառայողները հնարավորություն կունենան 3 տարվա ընթացքում փորձել եւ հաղթահարել ատեստավորումը եւ 3-րդ տարվա ավարտին կամ ընթացքում, երբ որ հաջող հանձնեն, ապա այս դեպքում բնականաբար կֆիքսվի հավելավճար եւ ըստ այդմ կհաշվարկվի այն եւ կվճարվի մեր ծառայողներին։ 3 տարվա ընթացքում կրկին առնվազն 3 հնարավորություն ունեն մեր ծառայողները փորձելու անընդհատ եւ անցնելու ատեստացիան։ Մեկ անգամ ունեն վերապատրաստման հնարավորություն, սա այն պոզիտիվ միջամտությունն է, որը ներքին գործերի նախարարությունը կտա մեր փրկարար ծառայողներին, որպեսզի նրանք կարողանան հնդհացս պատրաստվել ատեստավորմանը եւ գիտելիքների եւ հմտությունների անհրաժեշտ պաշար հավաքելու պայմաններում հաջող անցնել ատեստացիան։ Բայց այս վերապատրաստումը բնավ նպատակ ունի ամեն կերպ միջամտել process-ին եւ այնպես անել, որ բոլորը անցնեն ատեստացիան։ Վերապատրաստումը ընդհանրապես լրացուցիչ պոզիտիվ միջամտություն է process-ին, միջամտություն բարի դրական իմաստով, այլ ոչ բացասական, որպեսզի մեր այն ծառայողները, որոնք գուցե եւ փոքր հմտությունների կամ կարողությունների առումով կաղան, մենք կարողանանք հստակ բերել նրանց այնպիսի իրավիճակի, որպեսզի նրանք կարողանան պատշաճ ներկայանալ ատեստավորմանը եւ անցնել այն։ Բնականաբար այն ծառայողները, որոնք անգամ վերապատրաստման միջոցով չեն կարողանա հաղթահարել շեմը 3-րդ տարվա ավարտին, ըստ էության կազատվեն զբաղեցված պաշտոնից եւ փրկարար ծառայությունից ըստ էության, ինչը թույլ կտա արդեն վստահ լինել, որ համակարգում են միայն այնպիսի ծառայողները, որոնք ըստ էության համապատասխանում են իրենց ստանձնած պաշտոններին, այն պահանջներին, որոնք կառավարությունը եւ օրենքի մակարդակով օրենսդիրը դրել է հենց փրկարար ծառայողների առջեւ։ Բնականաբար 3-րդ տարվանից հետո հարց կառաջանա, թե ինչպես ենք շարունակելու հավելավճարի հաշվարկումը։ Այս դեպքում այն ծառայողները, որոնք կանցնեն ատեստացիան, 2-րդ տարվանից սկսած պետք է վերաատեստավորվեն, որպեսզի 3-րդ տարվանից հետո կրկին շարունակվի հավելավճարի հաշվարկի իրականացումը արդեն ծառայողների համար։ Մենք խոսում ենք ըստ էության հավելավճարի մասով աշխատավարձի գրեթե կրկնակի չափով հավելավճարի հաշվարկման մասին, որովհետև այս պայդրությամբ էլ փրկարար ծառայողների դեպքում ունենք աշխատավարձային ոչ այնքան պատշաճ եւ բավարար երաշխիքներ մեր ծառայողների համար, ըստ այդմ հավելավճարի հաշվարկում աշխատավարձի կրկնակի չափով թույլ կտա վերել այնպիսի մի իրավիճակի, որ ծառայությունն ավելի գրավիչ կլինի եւ նաեւ մեր ծառայողների աշխատանքը պատշաճ գնահատականի ըստ էության կարժանանա, որովհետեւ փրկարար ծառայության աշխատանքը բարդ է, դժվար է, մեր ծառայողները, այսպես ասեմ, մեր փրկարարներին բարի կերպարով են ընդունում եւ այդ բարի աշխատանքը ըստ էության պետք է պատշաճ գնահատականի արժանանա եւ մեր ծառայողները պետք է ունենա սոցիալական անհրաժեշտ եւ բավարար երաշխիքներ։ Հայաստանի էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեն մայիսի 27-ին եւ 28-ին անցկացնելու է մարզային զբոսաշրջային ցուցահանդես, որի շրջանակներում այցելուները կցանոթանան Հայաստանի մարզերի հարուստ մշակութային ժառանգությանը, հրաշագեղ եղբնությանը, խոհանոցին եւ արկածային ቱրիզմի հնարավորություններին։ Մենք գիտենք իհարկե, որ մեր զբոսաշրջիկները, որ գալիս են Հայաստան, մենք միշտ ուղում ենք դեպի իրանց դեպի մարզերը, բայց նաև կարևորա, որ մենք հենց Հայաստանում ներքին զբոսաշրջության կապված խոսենք եւ երևի ասենք, որ ինչ հնարավորություններ կա մեր մարզերում, որ մենք հայերը նաև գնան եւ բացահայտեն։
Մայիս 27 և 28-ին լինելու է մեր զբոսաշրջության ցուցահանդեսը, առատվա ժամը 10-ից մինչև 8-ը գիշերվա, և երկու օրվա ընթացքում ունենալու ենք շատ հետաքրքիր միջոցառումներ, բոլոր մարզերը ներկա են լինելու իհարկե, մենք նաև նշելու ենք այդ մարզերի հետաքրքիր, յուրահատուկ ամեն ինչ, որ պետք է ներկայացնեն, մեր 4 հստակ ուղղությունները զբոսաշրջային կապված, մշակույթը, խոհանոցը, գինին, արկածային և իհարկե բնության կապված, բոլոր մարզերը իրանց տաղավարն են ունենալու և իրանք ներկայացնելու են ինչի են իրանք տարբերվում կամ ավելի շատ հետաքրքիր և յուրահատուկ, և որ համեմատում ենք ուրիշ մարզերում, այսինքն այդ մրցակցությունն են մի քիչ հետաքրքիր լինելու, և ամեն մարզերը, բոլոր մարզերը նաև իրանց ցույց են տալու իրանց այդ մշակութային կապված, եթե հատուկ պարախումբ ունեն օրինակ կամ երաշտական խումբ ունեն, իրանք նաև ներկայացնելու են ինչ ուտելիքներ, ուտեսներ ունեն իրանց մարզերում, որ հենց յուրահատուկ է իրենց, ին լինելու է կոնֆրանս, հենց ուղված մեր դեպի մարզերի մասնակիցներին, որ նաև խոսեն ինչպես են կարող հենց զարգացնեն իրանց մարզերում զբոսաշրջության ուղությունները։ Մենք աշխատում ենք մարզպետարանների հետ, համայնքների հետ, և իրանք մարզում կորոշեն, որ իրանց տաղավարներում ովքեր են ներկա լինելու, և բոլորի հետ խոսել ենք, որ աշխատեն հետաքրքիր ձևով ներկայացնեն իրանց մարզը, և նաև որոշ մարզել ունեն իրանց զբոսաշրջության բաժինը նաև, և այդ պահով մենք բոլորին քաջալերում ենք, որ իրանց ամենա լավը և գեղեցիկը ներկայացնեն այս ցուցահանդեսի ընթացքում։ Նաև Երևանի քաղաքապետարանն է լինելու մեր ցուցահանդեսի ընթացքում, որ վստահել ենք, որ ամբողջովին կարող ենք մեր բոլորի հարցերը պատասխանենք։ Նաև նշեմ, նախապես մեր հյուրերը կարող են գրանցվեն, մեր Facebook-ան էջում ունեն նաև տեղ լինք, որ կարող են գրանցվեն, որ դա նաև ապահովի, որովհետև մենք խաղարկություն ենք ունենալու նաև այդ երկու օրվա ընթացքում, իրանք եթե գրանցվեն նախապես, իրանք նաև կարող են այդ խաղարկության մասնակցեն։ Այսօր առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Մարիամ Աստվածածնյա ավետման օրը, մեր երկրում այն նաև մայրության և գեղեցկության տոնն է։ Ապրիլի 7-ի արդիվ շնորհավորական ուղերձը հղել Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը։ Մարիամի մայրությունն աստվածային հրաշք էր, և այս տոների խորհուրդը մարդկայինի ու աստվածայինի միաձուլումն է, որովհետև մայր դարձող կինը նմանվում է առարջին, որպես նոր կյանք տվող էակ։ Մարդկության համար մայր հասկացությունը նվիրումի, ապահովության, բարության ու անսահման սիրո գաղափարների ամբողջությունն է։ Պատահական չէ, որ հայրենիքը կոչում ենք մայր հայրենիք, մեր լեզուն մայրենի, մեր երկրի կենտրոնը մայրաքաղաք, և ինչպես անուրանալի են հայրենիքն ու լեզուն, այնպես էլ անգնահատելի է մեր կանանց, մայրերի, քույրերի ու դուստրերի դերը մեր կյանքում։ Սիրելի կանայք, տոնական այսօրվա առիթով կրկին շնորհավորում եմ ձեզ և ի սրտե մաղթում քաջ առողջություն, անսպարս սեր, մայրության բերկրանք ու ամենայն բարիք։ Այսքանը կհանդիպենք ժամը 22-ին։